Ինչ է կատարվում Ուկրաինայում ու Ռուսաստանում՝ փորձագիտական գնահատականներ։ Փորձագետների միջազգային Պոնարս Երոայի Ժցանցն իր ամենամիա համաժողովում ներկայացրել են մի շարք նոր հետազոտություններ։ Ռուսաստանի լայնածավալ պատերազմը Ուկրաինայի դեմ հակամարտությունը մերձավոր Արևելքում Հյուսիսային Կորեայից բխող սպառնալիքը եւ հندկական խաղախովկյանոսյան տարածաշրջանում ծրվող հարաբերությունները Բազմատիվ վերլուծաբանների կարծիքով վկայում են աշխարհում ընթանուր արման պաճոխ լարվածության մասին։ Վերջիններս անգամ շրջադարձային են անվանում ներկա ժամանակահատվածը։ Եվրասիայում հետազոտությունների և եվ անվտանգությանը վերաբերող նոր մոտեցումների ցրագիրը Bonars Eurasian-ը ստեղծվել է Ջորջ Վաշինգտոնի անվան համալսարանի եվրոպական, ռուսական եւ եվրասիական եվ հետազոտությունների ինստիտուտի կողմից։ Ծրագրի ճարճանակո Մյուսիսային Ամերիկան ու հետ ղորթային երկրներə ներկայացնող փորձագետները հետազոտություններ են իրականացնում Ռուսաստանի ու Ունթանը պես Եվրասիային վերաբերող անվտանգային քաղաքական տոնտեսական եւ հանրային հարցերի մասին։ Ծրագիրն երկու մարտի 29-ին Վաշինգտոնում տեղի ունեցավ տարեկան համաժողով, որին մասնակցում էին ավելի քան 30 առաջատար գիտնականներ, ինչպես նաեւ ամնագրեցի 200 քաղաքական գործիչներ, քաղաքագետներ, ոչ կառավարական կազմակերպությունների ներկայացուցիչներ։ Համաժողովի ցարքը հետևյալն էր։ Բանախոսը ներկայացնում է հետազոտությունը, որից հետո հրավիրյալ անդիմախոսները հարցեր են ուղղում, որոնց պատասխանները կցանկանային ստանալ Զեկույցի վրա աշխատանքն ավարտելուց հետո։ Ինչ կարողություններ ունի Ռուսաստանյան քաղաքացիական հասարակությունը երկրում ավտորիտարիզմի աճի պայմաններում։ Ա Նազարբայևի անվան համալսարանի ցանդրեյ Սեմիոնովի Զեկույցը վերնագրված էր. ավտորիտար միջավայրում քաղաքային ակտիվիզմը դառնում է թվային։ 80-ն իրությունը հիմնված էր դիտարկման վրա, որ աշխարհում ակտիվիստներն ավելի են ապավինում թվային հարթակներին։ Թվային հարթակների դերը տեղային ճգնաժամերի համատեքստում ալևս նշանակալի է։ Խաղաղային ճգնաժամերի ժամանակ, երբ խաղաղացիները տեղի բնակիչները ներգրավված են անցանկալի նախագծերի դեմ պայքարում, ինչպիսիք են հիգիենի ոչնչացումը, այսպես կոչված կետային կառուցապատումները կամ կառավարության նախաձեռնած որևէ այլ ծրագիր, գիրառվում են թվային հարթակներ, որոնք քաղաքական դեր են խաղում։ Սա Թուլը տալիս iezrakatsnel, որ նույնիսկ աջող ավտորիտարիզմի պայմաններում ռուսաստանի քաղաքացիները կարող են դիմակայել իշխանության գործողություններին։ Թվային հարթակները կարող են փոխհատուցել կազմակերպչական ծածերը, որոնք սովորաբար արգային երբ բացակայում են քաղաքական ուսակցություններն ու հասարակական կազմակերպությունները կամ այդ ուսակցություններն ու կազմակերպությունները գտնվում են կառավարության ճնշման տակ, ասում է Zekuti Եղինակը։ Օրինակ՝ մերելով Նովոսիբիրսկի մոտ գտնվող Նիժնի Ելցովկա ամտերի ունեցածը Անդրեյ Սեմիոնովը նկարագրել է, թե ինչպես են բողոքի ակցիաներն ընդդեմ Օգակաձև Տարածիկ Ճանապարհի կառուցման հանգեցրել տեղի բնակչության ամախամանը եւ բողոքավոր զանգվածի ընդհանուր թիվը ասել էր մոտ 100 հազարի։ Մարտիկ բողոքում էին, որ նոր ճանապարհը կվատացնի իրենց սկյանքի վորակը, երթևեկության ավելացման եւ շրջակա միջավայրի աղտոտվության պատճառով։ Սեմիոնովն ու զեկույցի համաերինակները տվյալներին հավաքել Ռուսաստանում նմանատիպ 26 ճգնաժամերի մասին նշելով թե նման դեպքերում որքան կարևոր դեր են խաղացել թվային հարթակները հաղորդակցության, համագարկման, համախոռների հավաքագրման եւ ապատանգության առնչվող հարցերում։ Մանրամասն ուսումնասիրության համար հեղինակներն ընտրել են 14 դեպք, որոնցում թվային հարթակների դերը առավել ցայտուն է։ Այնուամենայնիվ շատ դեպքերում անհրաժեշտությունները առաջանում կարևոր հարցերի քննարկումը իրականացնել համացանցից դուրս ինչը պահանջում է առանձին համագարկում Թվային հարթակների միջոցով փաստաթղթերի լուսանկարների եւ տեսանյութերի տարածումը նպաստել է հանրության իրազեկվածության բարձրացման, գծել է Սեմյոնովը Նման արցանց հարթակները նաեւ աջակցում են նոր աճակիցներ ներգրավելու համար Ակտիվիստների մեծ մասը նաև քաջատերյակ է, որ անվտանգության նկատառումներից ելնելով պետք է հավասարակշռ մտեցում ցուսաբերել թափանցիկության ապահովման եւ լուսարանի աճի միջև։ Հատկանշական է, որ մեր ուսումնասիրության բոլոր մասնակիցները նշել են, թե պետ անվտանգության մարմինների գործակալները ներթափանցում են իրենց շարքեր, ասում է Սեմիոնովը։ Զեկույցի եզրակացությունները, որ չնայած թվային հարթակների կարևորությունը, քաղաքացիների համար շարունակում է կարևոր մնալ իրական կյանքում գործողությունների մարտավարության մշակումը։ Պակաս կարևոր չէ որ լայն զանգվածները սովորեն օգտվել թվային գործիքներից ինքնուրույնաբար առանց մոդերատորների։ Ինչ իրական ռազմական հնարավորություններ ունի Ռուսաստանը։ Արտաքին հարաբերությունների եվրոպական խորհրդի անդամ Կիրիլ Շամիևը նկարցրել ռուսաստանի վարած պատերազմի քաղաքական արմատները ուսումնասիրությունը, որ հիմնական թեզերից մեկն է Թե աշխարը գերագնահատել է ռուսական զինված ուժերի տեխնիկական եւ մարտական կարողությունները։ Հերինակի խոսքով զուգա հերաբար գործ ունեցան ռուսաստանի թերա գնահատման հետ, թե մոսկվան կարող է հարմարվել նոր իրողություններին եւ դասեր քաղել իր պարտություններից։ Եթե հայացքն եթե ռուսաստանի ռազմական կարողությունների զարգացման պատմությանը, ապա կանկատեք, որ Պուտինի օրոք եղել է միայն մեկ համեմատաբար հաջող բարեփոխում Պաշտպանության նախարար Սերդյուկովի ղեկավարությամբ։ Բայց փողիչները մեծ հաջողությունների չհասան, քանի որ երկրի ռազմա արդյունաբերական համալիրը հսկայալ ծավալ է եւ կառավարման տեսանկյունից դժվար է կազմակերպել եւ հաջողությամ վերահսկել միլիարդավոր ռուբլիներ նումարտկանց։ Խոսքը նաեւ հազարավոր օբյեկտների mass-ին է, երկրի ռազմական կարողությունների զարգացման առաջնահերթությունների շուրջ, հակասություններ կան քաղաքացիական անձանց ու զինվորականների միջև, որոնց օրինակ համաձայն չեն զինվորական-տնտեսական թվականակի կրճատմանը եւ այլն ըստ Մքիրիլ Շամիևը ֆորսագետի կարծիքով քաղաքական թափանցիկության բացակայությունն է խոչընդոտել ռուսաստանի զինուժوں բազմաթիվ բարեփոխումների իրականացմանը ոճ ժողովրդավարական պայմաններում մշտադիտարկման ցածր ворակը վատացրել է ռազմա արթյունաբերական համալիրի ձեռնարկությունների ղեկավարների կողմից առաջադրանքների կատարման գնահատումը երկրորդ ռուսաստանի պաշտպանության նախարարությունն ինքը մի անարթյունավետ եւ բյուրոկրատական կառուց է խոչընդոտել ռազմական բարեփոխումների համար Верչապես խնդիր էր թե ինչպես է Ռուսաստանը արձագանքում ներքին ու արտաքին անսպասելի դժվարություններին, առաջին հերթին ֆինանսական, ասում է Շամիևը։ Արտյունքումս փորձագետի Ռուսաստանի զինված ուժերը Ուկրաինայի դեմ լայնածավալ ագրեսիայի սկզբում չկարողացան արդյունավետ գործել, սակայն դեռ հնարավորություն ունեն նոր փորձեր կատարելու։ Պատասխան ելույթում Քենանի ինստիտուտի ներկայացուցիչ Ուլյամ Հիլը կարևորեց լրացուցիչ տվյալների արգայությունը Հասկանալու թե ինչպես է Ռուսաստանյան քաղաքացիությունն այսօր գոյա տևում օգտագործելով թվային հարթակները արդյոք գործ ունենք մեկ հարթակի հետ թե կան մի քանի հարթակներ որոնք ասենք ավելի լավն են քան մյուսները տեղական մակարդակում կան կոնկրետ խնդիրներ որոնք ավելի հաճախ են արծարծվում և որ կազմակերպությունն է ավելի արժանավետ գործում այս խնդիրների լուսմանողությամբ ինչպես է կառավարությունն արձագանքում տեղական բողոքներին և թվային հարթակների օգտագործմանը արդյոք բոլոր քաղաքակներում Ո๋չ Ռուսաստանում իշխանությունների արձագանքը նույնն է, թե կան տարբերություններ։ Շատերը պնդում են, թե Ռուսաստանում ամենից գտնվում է ռեժիմի վերասկողության ներքո, եւ այդ ռեժիմն աստիճանաբար ավելի ավտոռիտար է դառնում։ Բայց դա այդպես չէ, մարդիկ պայքարում են։ ասում են, փորձագետը կոչանելով ավելի խորը ուսումնասիրել Ռուսաստանի ցայրամասային շրջաններում տիրող դրամատությունները, Ինչ վերաբերում է զինված ուժերի արցունավետությանը, որը ճապվում է նրանց ներուժով, այսինքն հաշվի են առնվում նաև Մարտադաշտում գտնվող բանակի շարքերում տիրող ողքին, նախաձեռնողականությունը, ապա իհարկե դրանց բացակայությունն ազդեց ռուսական բանակի զախողումների վրա Ուկրաինաներխուժման առաջին տարում, իսկ որոնք էին Ուկրաինաներխուժելու իրական նպատակները։ Նպատակը ամբողջ Ուկրաինան գրավելն էր, թե մի մասը։ Այդជօք նպատակը պարզապես ցամաքային կամուրջ կառուցելն էր դեպի Գրիմ և գրավել Ողջ Դոնբասը մե shumëվել սաբանա ըստ Կիրիլ Շամիևի նա այն մարդկանց թվից է ովքեր կարծում էին որ Մոսկվայի սկզմական նպատակներ գլխատել Ուկրաինական կառավարությունը եւ արագ գործողության միջոցով վերահսկողություն հաստատել ողջ Ուկրաինայի նկատմամբ սակայն այդ ծրագիրը տապալվեց որովհետեւ ռազմական տեսանկյունից հարցակումը ողջ ареստավարժ էր դասակերպված Ինչ ազդեցություն ունեցավ պատերազմը Ուկրաինական պետության ձևավորման վրա Խաղաղականության վրացական ինստիտուտից Բիդինա Լեբանիձեն ներկայացրեց Արդյոք պատերազմը շարունակում է պայման հանդիսանալ պետության կայացման համար պետության եւ ազգի զարգավորումը Ուկրաինայում եւ Ռուսական ագրեսիան զեկույցը։ Նրա խոսքով պատերազմները եւ այլ արտաքին սպառնալիքները դրդում են երկրներին համախմբան ինչպես նաեւ ավելի սերտ հարաբերությունների հասարակական ու պետական միջև։ Լեբանիզեի ներկայացման Պիլուսումնասիրությունն անդրադարձել է ազգային ինքնության վերաձևավորմանը եւ Ուկրաինայում ազգային պատմական կայունության եւ դիմադրության առաջացմանը։ Ուկրաինայի գովեցան արժեք կանգնած սпарնալիքը էականորեն ազդել է Ուկրաինական պետության ներուժի վրա, տեղի ունեցավ ազգային համախմբում, որը արտահայտված հանրային համախմբվածության ձևով, ասում է Վերելուսաբանը։ Բիձինա Լեբանիձեի խոսքով համեմատել է երկու ժամանակաշրջաններ։ Առաջին շրջանը սկսվում է 2014 թվականին ղրիմի բռնակցումից հետո և ոչ թե Ուկրաինայի արևելքում ռազմական գործողությունների մեկնարկը ոչ թե 2022 թվականը։ Երկրորդ շրջանում սկսվում է 2022 թվականից հետո, երբ տեղի ունեցավ Ռուսաստանի լայնածավալ ներխուժումը Ուկրաինա։ 2014 թվականին ըստ Պորցագետի պետականաշինության համախոմման Արմով որոշակի տեղաշարժեր եղան, թեև Կային բազմաթիվ բաց էր։ Երկրորդ շրջանում ձևավորվեց Կայսրությանը տարճակատման ընթանուր գաղափարը, այսինքն՝ յուրաքանչյուր Ուկրաինացի սկսեց հասկանալ, որ եկել է Մոսկվայից լիա կատար անկախության համար վճռական պայքարի պահը եւ դա ըստ Պորցագետի Ասցեզ բազմաթիվ բարեփոխումների արդյունավետության վրա այի թվում հարկային ու հակակոռուպցիոն։ Ինչ դեր կարող են խաղալ տեղական իշխանությունները Ուկրաինայի անվտանգության ամրապնդման գործում։ Կիևի տնտեսագիտության դպրոցի ներկայացուցի Չոլեկսանդրա Կույդելը քննարկման ներկայացրեց ներկայաց ներկայաց ազգային ն անվտանգությունն ու տեղական իշխանությունների դերը զեկույցը, որը Ուկրաինայի տեղական ինքնակառավարման մարմինների գործնեական ուսումնասիրությունն էր։ Ուսումնասիրության ընթացքում 2020, 2022 եւ 2024 թվականներին հարցումներ են անցկացվել 241 պետական գերատեսչությունների աշխատակիցների շրջանում։ Երբ խոսում եմ ճկնաժամի մասին, նկատի ունեմ, որ 2022 թվականի օգոստոսին եղել է ճկնաժամ, կապված մարդկանց ներքին տեղաշարժի, էլեկտր энерգիայի անջատումների, аվերացությունների եւ զրկանքների հետ, բայց արդեն 2024-ին Այդ ամեն այլևս չենկալվում որպես ճգնաժամ եւ վերածվեց Ուկրաինայի դեմ Ռուսաստանի պատերազմի հետ կապված առորյա խնդիրների շարունակական լուսման, ասում է Կոյդելը։ 2022 թվականին, երբ տեղական իշխանություներին հարցնում էին թե քաղաքացիներին կամ բիզնեսին ինչ նախաձեռնություններ են ներկայացրել, 2022 թվականի փետրվարի 24-ից հետո տարածված պատասխաններ, որ իրենց առաջարկները վերաբերում են աճացման տարբեր ծրագրերում քաղաքացիների ներգրավմանը, ասում է Վել Զաբանը։ Հետազոտողի խոսքով տեղական իշխանությունները շատ ջանքեր են գործադրում, որ իրաց նկատմամբ վստահություն ձևավորվի, քանի որ գործելու համար այլևս քիչ ժամանակ է մնում։ Տեղական իշխանությունների նպատակն է դարձնել հնարավորինս շատ արտակին ռեսուրսների ներգրավումը եւ համայնք համախմբելը։ Այս նպատակները մնում են ամենակարևորը, ասում է Ալեքսանդր Կույդելը։ Հավելելով, թե միաժամանակ իշխանությունների համակարգող դերը զգալիորեն նվազել է, քանի որ շատ բան որոշվում է պարզ մարդկանց կողմից։ Նաև տեսնում ենք, որ 2021 թվականից ի վեր հասարակության այդ համագործակցության առումով բիզնեսի դերը զգալիորեն աճել է։ Օրինակ, ապաստարանների կառուցում, զինվորականների ուսուցում, թե ինչպես կառավարել անօթաչուները եւ այլն, 2024 թվականին ավելի ակտիվ սկսեցին գործել ներքին տեղահանվածները ավելի մեծ մասնակցություն ունենալով Այն վայրերի հանրային կյանքում, որ նրանք հայտնվել են, ընդգծում է հետազոտողը։ Ջորջ Մեյսոնի անվան համալսրանից Ջին Ֆիշը առաջ քաշեց հետևյալ հարցերը. Ուկրաինայում տեղական իշխանությունների դերի մասին զեկույցի արընճութիամբ։ Ինչպե՞ս են կենտրոնական իշխանությունները վերաբերվում տեղական իշխանությանը, ռազմական դրության պայմաններում, ապակայմաններում ինչպե՞ս է պահպանվում քաղաքիցների բազմազանությունը, ինչի արվել ժողովրդավարությունը զարգացնելու համար գրիմի բռնակցումից հետո ու ոչ միայն ռուսական լայնացավալ ներխուժումը։ Արդյոք Ուկրաինան կարող է զարգացնել ժողովրդավարությունը պատերազմի պայմաններում Սան Դիեգոյի պետական համալսարանից Միխայել Ալեքսեևը թվարկեց Ուկրաինայում իրականացած իդեոսմնասիրության արժունքները որոնք հիմնականում վերաբերում են հանրության շրջանում ժողովրդավարության ավանդույթների ամրապնդմանը պատերազմի պայմաններում Կարևոր է որ բնակչության շրջանում ժողովրդավարության վերաբերյալ դրական գնահատականը 60%-ից հասել է 80%-ի եւ խոսքը վերաբերում է բոլոր մարզերին ինչպես նաեւ լեզվական սոցիալ տնտեսական եւ այլ խմբերին սա ուսադրող զարգացում է հինգ կայունության եւ ռուսական դաշն ագրեսիային ուկրաինական դեմոկրատության համար սակայն միաժամանակ հարկ է նշել որ վերջերս արևմուտքի աջակցության բացակայության պատճառով Ուկրաինացների մոտ մտավախություն է առաջացել, թե կարող են կորցնել արևմտյան ռազմական աջակցությունը։ Այն մարդկանց թիվը, ովքեր գիտակցում են, որ պատերազմն ավելի երկար կտևի, քան նախкинуմ ենթադրվում էր, 40%-ից հասել է 53-ի։ 93%-ը համոզված է, որ Ուկրաինան է հաղթելու, մոտ 80%-ի համար հաղթանակը Ուկրաինայի ողջ տարածքի ազատագրումն է, ինչը կարևոր է միջազգային իրավունքի պահպանման տեսանկյունից։ Բացի այդ, մարդկանց կարծիքով Ուկրաինայի партությունը Ռուսաստանին կդերթի անցնել ավելի լայն ագրեսիայի։ Մարտիկը պնդում են Ուկրաինան պետք է լինի ժողովրդավարական երկիր։ Մեր հարցման մասնակիցների 79% -ը կարծիքով իրենց նախընտրած կառավարման ձևը ժողովրդավարությունն է։ Claremont McKenna College-ի Hillary Applehart-ը հարցուցեց, թե արեւմտյան ժողովրդավարության ընկալման գործում ինչ դեր խաղացին Ուկրաինայի միջազգային աջակցության ցգձգումները։ Ինչ ճերանեկար ունի Ուկրաինան արևմուտք շարժվելու ճանապարհին։ Claremont McKenna College-ից Madeline Dorfeld ներկայացրել է Եվրամիություն ու Ուկրաինայի անդամակցության հerranakarները հաղթահարելով բյուջետային եւ ինստիտուցիոնալ խոչընդոտները զեկույց է անդրադառնալով Եվրամիությանն անդամակցելու Ուկրաինայի կոնկրետ քայլերին։ Նրա խոսքով նախորդ 2 տարիներին եւ հատկապես վերջին 3 ամիսներին շատ ուսադրող փոփոխություններ են եղել դեպի Եվրամիություն ու Ուկրաինայի ճանապարհին, chnats այն հանգամանքին, որ ոչ միայն ռուսական լայնացավալ ներխուժումը մի տեսակ հոգնածություն կար Եվրամիությունում, անդլայման հերթական փուլից հետո վերլուցաբանի կարծիքով անցած ժամանակաշրջանում Ուկրաինայի անապահով սահմանները ուկրաինական կոռուպցիայի մասին պատումը եւ երկրում այլ խնդիրները թույլացրել էին հավատը թե Կիևը միօր կդառնա եվրամիության անդամ։ Այնուամենայնիվ 2023 թվականին եվրամիության ռեկոբերացիա հաստատեցին միությանն Ուկրաինայի անդամակցության վերաբերյալ բանակցությունների շրջանակը, եվրոպական խորհրդարանը կոչ արեց արագ համաձայնության գալ բանակցությունների շրջանակի շուրջ։ Մի կողմից հիմնական խնդիրն է Ուկրաինայի ոպատերազմը եւ անվտանգ ճամանների բացակայությունը եւ այն որ Ուկրաինան պայքարում է իր ինքնիշխանության եւ տարածքային ամբողջականության համար այդ օհանդերց Ուկրաինայի ճանապարհը դեպի եվրամիություն ամբողջովին բաց էր հենց ոպատերազմի ժամանակ ասում եմ Մադելին Դորֆելդը միաժամանակ ընդգցելով որ կան նաեւ բազմաթիվ դժվարություններ որոնք դեռ պետք է հաղթահարել խոսքն առաջին հերթին ցյուղատնտեսական խնդիրների մասին է որոնց ֆինանսավորումը խլում է եվրամիական ողջ բյուջեի Սակայն հենց հիմա պատերազմի ժամանակ տեսնում ենք, որ եվրոմիացյան քաղաքացիների 61%-ը կողմ է ուկրաինային եվրոմիացյան տեխնոցյուի կարկավիճակ շնորհելուն։ Այնուամենայնիվ այս որոշումը կարող է արգելափակել անգամ 1 երկիր եւ այդ առումով վտանգ են ներկայացնում Սլովակիան ու Հունգարիան, ամփոփումը վերելուցաբանը։ Արդյոք Ռուսաստանը կդառնա BVER Global հարավի երկրների համար։ Westley-ն հայալսրանից Փիթեր Ռատլենդը ներկայացրեց Ուկրաինան, Գազան եւ Ռուսաստանի շրջվելը դեպի հարավ-վերնագրով զեկույցը, որն առաջարկում է Ուկրաինական պատերազմը դիտարկել երեք հարթությամբ։ Առաջինը՝ բուն պատերազմն է մարտի դաշտում հարçակումներ քաղաքների վրա, երկրորդը՝ Ռուսաստանում եւ Ուկրաինայում քաղաքական պայքարն ռազմական գործողությունների հետագայի հետ կապված։ Երրորդ հարցյունը աշխարի այլ երկրների վրա ազդեցություն ունենալու պայքարն է եւ verչինը կարևորը ոչ միայն մակում քվեներ ունենալու տեսակետից, այլեւ arrftr-ային հոսքերի ու սպարազինության մատակարարումների առումով։ Երրորդ հարցյունը ամենից դինամիկն է։ Պատերազմի հետագա ընթացքը կախված կլինի նրանից, թե ով կհաղթի աշխարի մեծ մասերում աջակցություն գտնելու պայքարում, ասում են Ratländer։ Փորձագետի դիտարկմամբ հակասություն կա ռուսաստանի ջանկերի իրեն ներկայացնել որպես առանձին քաղաքակրթություն, Եվ այն գաղափարի միջև թե գլոբալ հարավի բոլոր երկրները հավասար են, քանի որ նա մանկեր Ռուսաստանը ցանկանում է հանդես գալ որպես առաջատար երկրի քաղաքակրթական կենտրոն։ Միաց կոմից ըստ Փիթեր Ռատլենդի ալիվաս ակնհայտ է, որ հարավի երկրները ներռեալ չինաստանն ու ինդկաստանը շահագրգռված չեն արևմուտքի դպատերազմով եւ արճակատմամբ։ Փորձագետը քիչ հավանական է համարում, որ Կրեմլին շարժը դեպի հարավի երկրներ Քակրի ռազմավարական բնույթ հաշվի առնելով ԽՍՀՄ քաղաքականության վերլուծությունը Սառը պատերազմի տարիներին այսպես կոչված չմիացած երկրների շարժման նկատմամբ որոնք մոտավորապես նույն պետություններն էին ինչ այսօր մաս են կազմում գլոբալ հարաֆին։ Ուշագրավ օրինակ է կարմիր ծովում տեղի ունեցած ամենալուրջ հարվածներից մեկը հասցվել է հնդկական անznակազմավ նավթատար նավին որը Հունաստանից ռուսական նավթեր տեղափոխում Սինգապուր։ Սա ցույց է տալիս Ռուսաստանի մոտեցումների հակասությունները, բայցինչ այժմ նրանց հաջողվել է հակամարտություն ու քաոս սերմանել, ասում է Վերելուցաբանը։ Ինչու է ռուսական քարոշչությունը թիրախավորում Լատինական Ամերիկան։ Պաշտպանության և ապահովագրության միջազգային կենտրոնի վերլուծաբան Աիվեն Գլիշը անդրադարձել է Լատինական Ամերիկայի ուղությամբ Ռուսաստանի ակտիվացած քաղաքականությանը։ Իրտյոք այժմ պետք է ուշադրություն դարձնենք Լատինական Ամերիկաից ելող Ռուսաստանի ապատվիրակություններին։ Իվերչո տարածաշրջանի գրեթե բոլոր երկրները դատապարտեցին Ռուսաստանի ագրեսիան Ուկրաինայի դեմ։ Մոսկվայի ներդրումները տարածաշրջանում երբեք զգալի չեն եղել Լատինական Ամերիկան երրորդ տարածաշրջանն է Եվրոպայից ու Հյուսիսային Ամերիկայից հետ Որ ամենից քիչն են հավանություն տալիս Մոսկվայի գործողություններին։ Իրականում ի՞նչ կարող է առաջարկել Ռուսաստանը։ Ռուսաստանի տնտեսությունը այնքան փոքր է, որ համեմատելի է ամենաֆլորիդայի նահանգի տնտեսության հետ։ Ինչու ամենայնիվ Ռուսաստանը որոշ առավելություններ ունի, օրինակ՝ լատինական Ամերիկան կտրված է պատերազմի իրական պատմություններից, ինչը կարող է ոգնել տարածաշրջանում Ռուսաստանի արտюнավետ քաղաքականության իրականացմանը, միջազգային իրավունքին հավatariն լինելու եւ այլ երկրների ներքին գործերին Չմիջamateլու մասին այժմ Մոսկվան շատ է խոսում հատկապես Լատինական Ամերիկայում, ասում է այվը կլիշը։ Փորձագետը հիշեցնում է նորագույն պատմության ընթացքում Լատինական Ամերիկան խորհրդային պետանվտանգության կոմիտեի ՊԱԿ-ի գործնեական նախընտրացողություններից որ էր, որը հիմնականում ուղղված էր ԱՄՆ-դեմ եւ իջակցությունների կոմունիստական խմբավորումներին։ Այսօր ռուսական այ� հետախուզությունը շարունակում է գործընկերներին Այսպես ասենք գործարքային օկնություն դรามա դրել եւ ընդլայնել իր գործնեության շրջանակը։ Նրանց թիրախը ինչպես նախկինում արևմտյան երկրներն են, ընդհանուր առմամբ արևմուտքը պետք է ուշադրություն դարձնի այս զարգացմանը եւ այն դիտարկի որպես գլոբալ աշխարհակարգի ուղղությամբ ռուսաստանի քշնամական մտադրությունների մաս։ Բացի այդ, Ամերիկան պետք է ամրապնդի կապերը Լատինական Ամերիկայի եւ Ուկրաինայի միջեվ, խթանելով Իրաքան երկխոսությունը որը գործի ռուսական պատումներից դուրս։ Այո, նման երկխոսությունը չի լոցի բոլոր խնդիրները, բայց այն անհրաժեշտ քայլը լատինական Ամերիկայում նոր միջավայր ստեղծելու ուղությամբ, կարծում եմ ֆորցագետը։ Ինչպե՞ս է կենտրոնական Ասիայի երկրներում փոխվում վերաբերմունքը ամնանկատմամբ։ Ջորջ Մեյսոնի անվան համալսրանից համալ Էրիկ Մաքգլինչայը անդրադարձել է կենտրոնական Ասիաում իր թիմի կողմից արված հարցումներին։

Այնուամենայնիվ մգլինչը է կարծում է, որ Կենտրոնական Ասիայի երկրներում անվստահություն կա տարածաշրջանում ԱՄՆ ազդեցության նկատմամբ։ Սա հատկապես վերաբերում է ժողովրդավարության խթանման գործնեությանը, սակայն կարծում են, որ նրանք սակավ կասկածամիտ են, երբ խոսքը վերաբերում է այնպիսի բաներին, ինչպիսիք են յուղատնտեսությունը, կրթությունը, առողջապահությունը։ Այս ուղություններում մեծ խանդավառություն կա ԱՄՆ գործնեության առընչությամբ, տարածաշրջանում շատերն են մասնակցել այդ ցրագրերին որոնք ուղղված են փորձագիտական հանդրություններին եզրափակում է Էրիկ Մաքգլինչեը ամերիկայի ձայն վաշինգտոն